Գորիցի քաղաքապետի տեխնացու Արուշարուշանյանին սպառնում է ավելի քան 7 տարվա ազատազրկում։ Գորիսի առաջիկա դիմդրություններին մասնակցելու հայտ ներկայացրած Արուշառուշանյանն ինչպես հայտնի այս պահի դրությամբ անազատության մեջ խրիական, գորցերով, է Հայաստան, եւ անցնում է մի քանի քրյական գործերով Արուշանյանը գլխավորում է վերացնող Հայաստանի ազգային օրակարգ քուսակցությունների դաշինքը նոր դաշինքը կկոչվի Արուշառուշանյան ընդտրվելու դեպքում սակայն Արուշանյանը բավական երկար ժամանակterevs չի կարող իրացնել իր լիազորությունները Գորիսի գործող քահակապետ Արուշառուշանյանի պաշտոնավարման ժամկետը լրանում է մեկ տարուց եթե նա մինչ այդ հրաժարական չտա ապա հաջորդ տարի նոր ընտր Արուշանյանը մեغاդերվում է արտահերթ ընտրությունների ժամանակ Ընտրական իրավունքի իրականացմանը խոչընդոտելու ու աջնդակելու, աջնդակելու եւ նախապատրաստելու համար դեռեւս օգոստոսին ᱜործը հսկող դատախազի ծոցումով վերացվել էր ընտրական իրավունքի իրականացմանը խոչընդոտելու ու աջնդակելու մասին հոդվածը, սակայն մեغاդերանքն մնացել էին։ Արուշ Արուշանյանին մեغاդերանքի առաջադրվել այն բանի համար, որ նա 2021 թվականի հունիսի 29-ին ազգային ժողովի արտահերթ ընտրությունների նախընտրական հարօզարշավի ընթացքում ընտրություններին մասնակցելու եւ Հայաստան Դ շարքեր բաժանել։ Բացի դրանից Արուշ Արուշանյանը Գորից համայնքի คารահունջ բնակավայրի վարչական ղեկավար Լուսինե Ավետյանի միջոցով կազմակերպել էր նույն բնակավային անդրողներ 2021 թվականի հունիսի 25-ին կայանալիք ՀՀ ազգային ժողովի արտահերթություններին մասնակցելուն եւ Հայաստան-Դաշնքի օկտին գումքի արկելուն հարգադրյալը։ 2021 թվականի ապրիլի 28-ին Արուշ Արուշանյանի պահանջով Լուսինե Ավելյանը կազմակերպել է նրա հանդիպումը คารահունջ բնակավայի միշարք բնակիչների հետ, ովքեր Արուշանյանից տարբ իր եկակարի որոշման հիման վրա դրամադրվել է 100 հազարական ՀՀ դրամ, իսկ Լիանամ Մկրչանին 220 հազար ՀՀ դրամ այս արարքների համար։ Արոշանյանին ողջանքի առաջադրվել ՀՀ քրեական օրենսգրքի 35-ից 154 կետերով 2-րդ հոդվի 4-րդ մասի 2-րդ կետով ընդրողիկ ամքի ազատ իրականացմանը Խոչենդոթալը պատժվում է ցանկով նվազագույն աշխատավարձի 2000-ապատիկ 2500-ապատիկի չափով կամ ազատազրկումը 3-ից 5 տարի ժամկետով։ Արոշ Արոշանյանին ողջանքի առաջադրվել այն բանի համար, որ Հաստանի Հանրապետության Սյունիքի մարզի Գորիս համայնքի ղեկավարի աշտոնը հանդիսանալով Տեղական ինքնակառավարման մարմնում կազմակերպական տնօրինական եւ վարչատնտեսական ղործարույթների իրականացնող պաշտոնատար անձ շահդիտական եւ անձնական Ալշահ գրգրվացություններից ելնելով իր պաշտոնական դիքն օգտագործել է ցարայության շահերին հակառակ եւ չի կատարել ցարայուղական բարտականությունները ինչպես նաեւ փաստացի իրեն պատկանող best road ՍՊ ընկերության միջոցով զբաղվել է ապօրինի ձեռնարկատիրությամբ եւ առանց պայմանագրի ինդերքի օգտագործմամբ անդերքում պարփակված օգտակար հանաձոններին առանձնապես խոշոր վնասանձնած եւ պետությանը մասնավորապես Արوش Արوشանյանը նպատակ ունենալով Սյունիքի մարզի Գորիս համայնքի վերիշեն բնակավայրի վարչական շրջանում զբաղվել հանքարժունաբերությամբ եւ հանքանյութի վերամշակման վերիշեն բնակավայրի վարչական տարածքում գտնվող 0.555 հեկտար գյուղատնտեսական նշանակության հողամասի նկատմամբ 2019 թվականին նախ գրանցել է Գորիս համայնքի սեփականության իրավունքը այնուհետև Գորիս համայնքի ավականո 0205 2019 թվականի որոշմամբ այն դ գում լիցենզավորման ենթակա ժանարկատիրական գործունեության բանակցունաբերությամբ հանգարչունաբերությամբ եւ հանքանյութի վրա մշակված զբաղվելու նպատակով Արուշարուշանյանն ու ղորի ղոր Թորան Ռուսաստանը բնակ Հայկ Բաղդասարյանի անվամբ եւ վերջինիս միջոցով հիմնադրել է Best Road համանախագահ պատասխանատվությամբ ընկերությունը այնուհետև նախաձեռնել է վերանշված հողատարածքի ձերկբերման գործընթաց ծավալական բնույթ կրող աճուրդի միջոցով 2019 թվականի հուլիսի 15-ին գորիսի համայնքապետարանուն կազմակերպված աճուրդում հաղ Նշված արարքի եւ այս գործի շορջանակներում մի քանի այլ արարքների համար Արրոշանյանին մեղադրանքի առաջադրվել ՀՀ քրեական օրենսգրքի 308-րդ հոդվա ի առաջին մասով աշտոնյական լիազորությունն է չարաշահելը, որը պատժվում է ตุղանկով նվազագույն աշխատավարձի 200 պատիկից 300 պատիկի չափով կամ որոշակի պաշտոններ զբաղեցնելու կամ որոշակի գործունեությամբ զբաղվելու իրավունքից զերկելով առավելագույնը 5 տարի ժամկետով կամ կանոնքով 2-ից 3-ամիջ ժամկետով կամ ազատ ձերկման առավելագույնը 4 տարի ժամկետով ՀՀ քրեական օր Ապօրինի ճանաչкатериություն, որը զուգորդtale անձանց կամ կազմակերպությունն էին կամ պետությանն առանձնապես խոշոր չափի վնաս պատճառելով, պատժվում է ազատազերկությամբ 2-ից 6 տարի ճամկետով, որոշակի պաշտոններ զբաղեցնելու կամ որոշակի գործունեությամբ զբաղվելու իրավունքից զերկելով 1-ից 3 տարի ճամկետով ՀՀ քրեական օրինական ոճի 291-րդ հոդվաទី 2 մասով, անդերկի օգտագործման եւ պահպանության կանոնների խախտման կամ համապատասխան նախագծային շեղումներով կամ առանձ պայմանագրի անդերկի օգտագործումը, որնեական վնաս է պատ այն շենքերին կամ շինություններին պատժվում է ቱգանքով նվազագույն աշխատավարձի 700 պատիկից 1000 պատիկի չափով կամ ազատազրկման առավելագույնը 1 տարի ժամկետով որոշակի պաշտոններ զբաղեցնելու կամ որոշակի գործունեությամբ զբաղվելուց զերկելով առավելագույնը 5 տարի ժամկետով կամ առանց դրա ՀՀ քրեական օրենսգրքի 322-րդ հոդվածի 2-րդ մասով ինքնաիրավչության, որը կատարվել է բռնություն գործադրելով կամ դա գործադրելու սպառնալիքով պատժվում է ցանկով նվազագույն աշխատավարձի 400-ապատիկից 800-ապատիկի չափով կամ կալանքով 2-ից 3 ամիս ժամկետով կամ ազատազրկման առավելագույնը 5 տարի ժամկետով, եւ ՀՀ քրեական օրենսգրքի 113-րդ հոդվածի 2-րդ մասի 3-րդ եւ 6-րդ կետերով դիտավորության բարողչությանը միջնցառության վերասպաճառելը մի խումբ անձանց կամ կազմակեր Ամազատազերքը մապառավելագույնը 3 տարի ժամկետով։ Այս գործով վերջին դատական նիստը կայացվել է սեպտեմբերի 30-ին։ Միայն երկու գործերով դատարանի վճռի պարագայ Մարուշանյանը բավական երկար տարիներ կմնա անազատության մեջ։ Սոնա Արշունեցին իր Facebook-յան էջում գրում է. Փաշինյան ջան, երբ նոեմբերի 9-ին առանց ժողովրդի հետ խորհրդակցելու կնքեցի քողերը հանձնելու փաստաթուղթը, ռևանշիստներն դե առ այսօր մեղադրում են ձեզ։ Նույնը հիմա մի կրկնեք, կր միայնակ ժողովրդի կամքին դեմ որոշումներ մի կայացրեք, հատկապես մեր երկրի սահմաններին առնչվող։ Ձեզ թիկունք կանգնողը մեր ժողովուրդն է, ոչ Պուտինը։ Խնդրում եմ Պուտինի կեղճպիտներին մի վստահեք նրա բոլոր սադրանքները, սարկած patriazm-իցսսած։ Զավլճ նիցը դա տեսակ չի կարողանում տապալել մեզ Իմալ խաղի մեջ է մտցրել Էրդողանին, նույն Էրդողանին, որը 44 օրյա պատերազմին հարցակվեց ցեղասպանություն ապրած ազգis վրա։ Բարձ երևում է դավաճությունը ծրագրած մեր տարածքային ամբողջական դեմ։ Դուք ամենք այլ անելուց առաջ մեր ժողովրդի հետ խորհրդակցեք։ Ձեզ պետության առնչնորդի ղեկին պահողը ժողովուրդն է, ոչ Պուտինն, ապędքե հարգի մեր ժողովրդի ընտրությունը։ Քոչնու Սերժը խոնարհվում են Պուտինի առաջ քանձի լեգիտիմ չեն իրենց ទីքունքն այն ընտրել Պուտինին եւ խոստումները, որ ջանջերը դրան են միտված իսկ դուք Փաշինյան ջան Ձեր իկունքին ունեք գրեթե աշխարհասփյուր հայության զորակցությունը եւ հիշեք որ ոչ մի պայմանավորվածություն չեն կարող լինել ի հաշիվ մեր տարածքների եւ մեր ազգային շահերի Փայլակոսյան ներ Ֆեյսբուքյան էջում գրում է այ անբարոյականներ ախր չկա մի վոլորդ, որ ավերած եւ պղծած թալանած չլինեք նույնիսկ մինչ օրս նույնն է կշարունակում հեղափոխությունից հետո ձեր անաղուհած տեսակներին հանդուրժեցին մնալ ձեր տեղերում հատկապես ուժային եւ դատաիրավական համակարգերում ելչամփոսում տեղական ինքնակառավարման մարմիններից մար մար այդ ամենը քիչ էր հիմա այլ անդիմադիր դաշնեք զեզանո վարել մոտ 4 տարի ամեն միջոցի դիմում եկ որ վարկաբեգեք ժողովրդի իշխանությանը այնել այն դեպքում երբ երկրում դեռ force major-ային իրավիճակ է լավ ինչ ենք ձեզ դրել միամիտ մելք Բանունը կասելու փաստերով ապացուցակ ձեր փուչիկ մեղադրանքները ընդդեմ ներկայ իշխանությունների ներքին եւ արտաքին քաղաքականությունը տապալելուն։ Չնայած ցանկ շատ լավ գիտակ որ այն դուք եք վաղուց ապականել բոլոր ժամանակների դավաճությունների հեղինակ, ամբաստանյալ Սերժին Մյուստիվ մեկ ամբաստանյալին եւ իրենց խոժանին պետք է մեղոցացնել որովհետեւ նրանք դատահոգե բուժական ստուգման ենթարկվեն, հատկապես Վանեցյանին, ով Սերժի Ցուցումով կոռուպցիայի եւ տարբեր ծանր հանցագործությունների համար, գլանավորես Թիվմեկ ամբաստանյալին այսօր միասին են եւ պայքարում են մեր ժողովրդի դեմ։ Ծիծաղելի է, բայց փաստ է։ Լավ, սա ինչ է, եթե ոչ անմեղսունակների մի ողջ բանակ սո բավարար է սրանով նա կրկին անգամ ապացուցում է վիհացնում է որ ինքը նախկինում 5% ով կարողացել է բռնազավթել իշխանությունը ինչպես ասում են երազում հավը կօրեկ է տեսնում եղե կարողջ մենք ժողովուրդն ենք տերը մեր երկրի